Բարև ձեզ, պարոն Վարդանյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր դատավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Վարդանյան, տեղի ունենում արդի 1-ի գործով դատավարությունը։ Թե դատական նիստն է բուրն անցնում, թե նիստից դուրս շենքի դիմաց երկու կողմի ցուցարարներ կան, որտեղ շատ ավելի լարված մթնոլորտ է։ Այսօր ինչն է հետաքրքիր, որ նկատեցի, ընդդեմ Ռոբերտ Քոչանի բողոքի ցուցանողները վանկարկում էին Նիկոլ Վարչապետ։ Մի տեսակ տպավորություն էր, թե ներսում վճռվում է Նիկոլ Փաշինյանի ճակատագիրը։ Կարող ենք ասել, որ այս դատավարությունը այդքան ճակատագրական է Նիկոլ Փաշինյանի համար։ Չեմ կարծում այդ իմաստը դիտալ, որ հետաքրությունը մեծ է, բնական է։ Ես մոտ 15-20 րոպե այնտեղ էի, չեմ լսել այդ վանկարկումը, բայց մարդիկ երևի ուրիշ հերոսի անուն չգիտեն։ Եվ որչո իրենք ցանկացած կունեն այդ շրջանակը, այդ զանգվածը, մի մարդու են ճանաչում, Նիկոլ Փաշինյանին են ճանաչում, թե ինչու են այնտեղ Նիկոլ Փաշինյան գոռում և ուրիշ գոռալու բան չունեն։ Կարծում եմ, որ այս դատավարությունը մեծ իսկապես հետաքրություն է ներկայացնում, և մի բան նկատեցի, գուցե սխալված չլինեմ, ամեն դեպքում ձեր ասած Նիկոլ Վարչապետ գոռացողների շրջանակը շատ ավելի ագրեսիվ, շատ ավելի, այսպես ասած, այլ կարգի զանգված էր, մյուս կողմ ավելի լուր, ավելի Միայն ազատություն նախագահային այս վանկարկումն էր և ավելի կիրթ մարդկանց տեսա ես այնտեղ։ Գիտեք, կարծում եմ, որ որոշ ժամանակ հետո ի վերջո կհանդարտվի դրսում հատկապես մթնոլորտը և զուտ դատաքննական պրոցես կգնա։ Այլ խնդիր, թե դատարանը որքանով անկողմնակալ կլինի և կհիմնվի զուտ իրավունքի վրա և իրավական հիմքերի վրա։ Ձեր ներկայությունը, մասնակցությունը ակցիային ինչպես բացատրենք, պարոն Վարդանյան։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, ես ունեմ իմ դիրքորոշումը այս դատավորության վերաբերյալ, ընդհանրապես մարտի 1-ի վերաբերյալ, և ես աշխատում եմ իբրև պատասխանատու մարդ, իբրև քաղաքացի, միշտ լինել այն կետերում, որտեղ դրա անհրաժեշտությունը կա։ Ես ուղղակի գնացել էի իմ աջակցությունը հայտնելու նախագահ Ռոբերտ Քոչարյանին, ինքը վստահ եմ, որ որևէ մեկի կամ որևէ մեկի, եթե իրավական ընդհանուր պրոցեսներ աջակցության կարիք չունի, բայց ամեն մարդ ինքն է որոշում, որ պահին որտեղ լինի։ Ես կուզեի, որ նաև, գիտեք, հասարակության մեջ գոնե այսօր այն պրոցեսները, որ ընթանում են, և այն հիասթափությունը կարող եմ արձանագրել, որ կա այսօրվա իշխանությունից և այն խոստումներից, որոնք մեկ տարի առաջ տրվում էին, հասարակության մեջ այսօր շատ ավելի մեծ թիվ են կազմում պայմանական ասած շակերտով արած սևերը, կշրադատված և իսկապես փաստերի վրա դատող ուսանող մարդիկ, ուղղակի նրանց կազմակերպելու, նրանց համարձակությունը պես միասին կողքի կանգնելու և ասելու ոչ այն բոլոր արատավոր երևույթներին, որոնք այսօր կատարվում են Հայաստանում, իսկ դրանց գագաթնակետը կարելի ասել Ռոբերտ Քոչարյանին փորձել մեղադրել մարտի 1-ի մեջ։ Իսկ նույն այդ դժգոհությունները, խնդիրները, որ կան տված չկատարված խոստումներ եւ այլ առումով, այս դատավարությունը շեղում է ուշադրություն, թե տեսեք մի քանի տարի էլ կարող ենք այսպես շեղել, որ որևէ մեկը չխոսի չկատարված խոստումների մասին։ Գիտեք, ամեն ինչ կախված է քաղաքացիներից, ամեն ինչ կախված է քաղաքացիների այն զանգվածից, որոնք ի վերջո կորոշեն, թե ինչպիսին են պատկերացնում իրենց երկիրը, իրենց ապագան, իրենց երեխաների ապագան։ Մենք այսօր ունենք 1 տարի հեկտարվա իշխանություն, իհարկե իշխանության կառուցվածքը բավականին հետաքրքրական է, իշխանության մեջ են այսօր շատ նորերը, մեծ մասը առանց կենսագրության, շատ բազմապիսի և բազմագույն հատված է, և շատ հները նկատի ունեմ առաջին նախագահի ժամանակներից, ակտիվ դեմքերից, որոնց համար երրորդ, տասերորդ շնչառություն է բացվել։ Իշխանության միասնականություն ես չեմ տեսնում, արժե համակարգ չեմ տեսնում, միայն ժողովրդի անունից խոսել, երբ որ ժողովուրդը այլևս մեկ տարևա առաջվանը չի, միայն փորձել վախացնել, նախահարցակ լինել, սարսափեցնել, սրանք աշխատեն որոշ ժամանակ, բայց ես վստահ եմ, որ երկար չեն աշխատի։
Այսօր իրողություններ են փոխում երկրում, այսօր մարդկանց մտածողությունը փոխում, մարդիկ տեսնում են իրական պատկերը, իրական կյանքը, եւ եթե կարողանան կազմակերպել, եթե կարողանան իրենց խնդիրները ձևակերպել, ես կարծում եմ նաեւ որ եւ այդ դատական պրոցեսը եւ ընդհանրապես մեր հանրային կյանքը այլ բնույթ կստանա։ Մենք դեռ կանդրադառնանք այդ թեմաներին եւս մեկ հարց եմ ուզում տալ մարտի 1-ից, պարոն Վարդանյան, ով է մարտի 1-ի, այսպես ասեմ, մեղադրանքի գլխավոր հասցեատերը, որտեղ ես միշտ նայում եմ, դուք քննադատաբար եք մոտենում առաջին նախագահի գործունեության այդ հատվածում։ Հիմա կարող ենք ասել մարտի 1-ի հասցեատերը շատ ավելի այդ կողմն է։ Գիտեք, ես ժամանակին դիմությունը 2000 թվականին եւ կդժվարանամ միանշանակ գնահատականներ տալ, բայց որ մարտի 1-ը հնարավոր եղավ առաջին նախագահի եւ իր կողմնակիցների գործողությունների արդյունքում, դա ակնհայտ է եւ դա պատուցված է փաստերով։ Դուք նշում եք, որ ծրագրավորված էր կարծես իր կողմից, որտեղ իր սցենարով էր գնում ավելի ճիշտ։ Գիտեք, փաստեր կան, փաստաթղթեր կան, փաստաթղթավորված է այդ ամենը։ Ես չգիտեմ, այս օրինակ 79 հատորների մեջ կա օրինակ ազգային ժողովի ստեղծած հանձնաժողովի եզրակացությունը, մոտ 157 եզրակացությունը, որը մանրամասն անդրադարձել է բոլոր դեպքերին եւ մարտի 1-ի առավոտյան ազգային հրապարակում կատարվածին եւ օրվա ընթացքում կատարվածին, կա վկայությունները, կան մարդկանց հիշողությունները, կան նույն իր թիմակիցների հիշողությունները կամ արձանագրումները, ակնհայտ է որ Տեր Պետրոսյանին անհրաժեշտ էր նման մի ցնցում, նման մի որպեսզի ինքը կարողանա իր դերակատարությունը պահպանել եւ այսպես ասած փչացնել Հայաստանի քաղաքական կյանքը, իր միակ ճիշտը լինելու, իր բոլոր հարցերում միակ դերակատարը լինելու այս աքսոմն ապացուցելու համար։ Ակնհայտ է նաեւ այդ օրվա իրադարձությունների ամբողջ պատկերը եւ Ազատության հրապարակում եւ այնուհետեւ եթե մի այսպես ասած օրվա ընթացքում 187 ոստիկան է վիրավորվում եւ այդ ցույցը անվանել խաղաղ, իսկապես անհեթեթ է։ Ակնհայտ է որ ողբերգությունը, որ 10 զոհեր մենք ունեցանք, 2 ոստիկան, 18 քաղաքացիական անձինք, սա ուղղակի անկառավարելի մի վիճակի արդյունք էր եւ այդ վիճակին հանգեցրեց այդ օրվա անդիմության Լևոն Տեր-Պետրոսյանի թիմակիցների գործողությունները։ Այսօր, պարոն Վարդանյան, ուրեմն որևէ խոսք չկա այդ գործերում 10 զոհերի մասին։ Զոհերի մահվան հանգամանքները բացահայտված չեն, կատարողները բացահայտված չեն սպանություն, բայց հետաքրքիր է, որ նիստի նաև բերվել են կամ մասնակցում են մարտի 1-ի զոհերի հարազատները։ Մի տեսակ ոնց որ դարձյալ, ինչպես առաջ, այնպես էլ հիմա վշտի վրա շահարկում, այսպես խաղադրույք է արվել։ Ինչ մասնակցություն, ինչպես բացատրել։ Ինչ կարող եմ ասել, այդ մարդիկ ողբերգություն են տարել, այդ մարդիկ իրենց զավակներին են կորցրել, հասկանում եմ ինչ որ առումով իրենց կորուստը, բայց մյուս կողմից մենք ականատես ենք եղել, որ 10 տարի շարունակ իսկապես նրանց վիշտը, նրանց ողբերգությունը շարփվել է որոշ գործիչների կողմից, եւ երբ որ մարդը ունի նման վիշտ, նման կորուստ, շատ հաճախ նաեւ հեշտ է տրվում, բանավանդ եթե 4 կողմից փորձում են այդ ամենը կապել մի մարդու հետ, հասկանում եմ իրենց, բայց ինձ համար նրանց ներկայությունը հասկանալի է, նրանք փորձում են մխիթարություն գտնել, բայց ինձ համար անհասկանալի է եւ ստորություն է այն մարդկանց գործողությունները, ովքեր որ փորձում են այդ մարդկանց վիշտը շահարկել եւ դարձնել գործիք։ Իսկ այսպիսի մարդիկ ցավոք իմ թվարկած իշխանության շատ նորերի, շատ հների շարքում բազմաթիվ են։ Պարոն Վարդան, վերադառնանք ներքաղաքական այլ թեմաների։ 1 տարի է, ուղիղ 1 տարի է անցել Հայաստանում տեղ ունեցած հեղափոխական գործընթացներից, որ չգիտեք ինչու դուք անվանում եք հեղաշրջում։ Ինչու՞ դեմ հեղաշրջում չեմ անվանում, ես անվանում եմ իշխանության Թավշյա բռնազավթում։ Բռնազավթում է։ Թավշյա։ Ինչու եք դեմ գնում հասարակության կարծիքին։ Հասարակությունը ես եմ, հասարակությունը դուք եք, հասարակությունը տասնյակ հարյուր հազարավոր այն մարդիկ են, ովքեր մտածում են ինձ նման։ Ես ամենևին հասարակության կարծիքին չեմ գնում։ Ես վստահ եմ, որ այն դիրքորոշումը, որ ես ունեմ, այն սկզբունքները, որ ես ունեմ, այն մոտեցումները, որ ես ունեմ, դա միայն իմը չի։ Եվ ես ինձ համարում եմ այս երկրի քաղաքացի, այս ժողովրդի մի մասնիկ եւ ոչ միլիոներորդ մասնիկ, որը անցել է ճանապարհը, որ այդ ամեն ինչը տեսել է, բոլորին ճանաչում է, ամեն ինչի միջով անցել է, եւ իմ տեսակը, գիտեք, երբեմն դժվար է, հատկապես տեսեք, մի բան ասեմ ձեզ։ 1 տարի առաջ ես երբեք
ձեր ասած սոցիալական ցանցերում չեմ հետևում, թե ինչ ով ինչ է գրում, բայց ես բնականաբար փոքրից տղաները ողները հուշում են, ասում են։ Մեկ տարի առաջ իմ ելույթի արձագանքների 99%-ը թերևս հայհոյանքներ էին կամ դավաճան պիտակավորումներ էին։ Հիշում ենք։ Ես չեմ կարդում բնականաբար, որովհետև տարասխալներով գրող կամ չգիտեմ կիսագրագետ գրողների կարծիքը չի կարող ինձ համար որևէ ազդեցություն նշանակություն ունենալ։ Վերջին իմ հարցադրույցներից մեկը ես պատահաբար նայեցի, մոտ 25-27,000 մարդ էր նայել։ Եթե նայեմ, ուրեմն հետաքրքիր է թերևս։ Մոտ 300 հոգի արձագանքել էին, արձագանքելու տարբեր ձևեր կան, եւ այդ 300-ից, այսպես կարող եմ ասել, մոտ 220-30-ը հավանություն էին տվել, մոտ 20-25-ը ավելի մեծ հավանություն սրտիկ են նկարում ընդդեմ ինչ են անում, եւ մոտ 40 հոգի, այսինքն բոլոր արձագանքողների մոտավորապես 15-17% էին, որ բացասական էին արձանը։ Կա սխալմամբ գովել էիք, թե էլի նույն կարծիքների հայտնել, ինչպես։ Ես սխալմամբ ոչինչ չեմ անում, անում եմ այն, ինչ որ ճիշտ եմ համարում։ Այնպես որ կարծում եմ, նաև հասարակության մեջ տրամադրությունները իրականորեն փոխվել են, բայց այլ մի ուրիշ հետաքրքիր բան ունի։ Գիտեք, իշխանության բնույթը, այս իշխանության բնույթը նկարագրեցին կառուցվածքը։ Որքան ավելի նրանք գիտակցեն, որ փոփոխություն է եղել մարդկանց մտածողության մեջ, որ իրենք վատ կառավարում են իրականացնում, որ արդյունքներ չկան, որքան ավելի նրանց վարկանիշը ընկնի, տեսեք, այսօր արդեն նախորդներն էին, չի անում, սկսել են ինչ-որ սոցիալական հետազոտություններ ցույց տալ, թե իբր վարկանիշը նոր շարունակում է շատ բարձր, սա վատ մխիթարությունը, իրականության հետ կապ չունեցող, բայց վտանգավորն ի՞նչն է, որքան վարկանիշն ավելի ցածր լինի, որքան հասարակության գիտակցումն ավելի ռեալ պատկերացնի իրականությունը, իմ գնահատմամբ այս իշխանությունը, այս իշխանության առաջի դեմքերը այնքան ավելի նախահարցակ են լինելու, այնքան ավելի սրելու են իրավիճակը, այնքան ավելի փորձելու են ցույց տալ, թե իրենք են կենտրոնը, իրենք են միակ որոշողը, իրենք են ամենաուժեղը, իրենցից ուժեղը որևէ մեկը չկա, բայց միշտ ուժեղի ուժեղը կա, իսկ ամենից ուժեղ Աստծո։ Պարոն Վարդան, հենց դա իմ հաջորդ հարցն է դրան։ Ես ձեր հաջորդ հարցին պատասխանեցի, պաստորին։ Բայց պաստորեն, մենք մի կողմից հասարակությանն ենք, հիմա տրամադրություններն ենք փորձում, հա, այս պահին հասկանալ, մյուս կողմից էլ իշխանություն, այո, արդեն նշում է, որ ձեր հավաքը Արցախում չէ, հանդիպել Հայաստան-Արցախ ռազմավարական դաշինքեր, անմիջապես այստեղ դիտվեց, որ այնտեղ հակայեղափոխականները հավաքում են եւ Արցախը փորձում են դարձնել հակայեղափոխության օջախ, այսինքն որևէ դեմ կարծիք, որևէ բան չի ընդունվում այստեղից։ Ես այդ մասին էի ասում, իշխանության բնույթի մասին էի ասում, բազմաթիվ մի գոնե 2-3 դեպք այս ընթացքում, երբ որ ակնհայտ սխալ է, երբ որ այսպես ասած իշխանությունը բռնվել է ակնհայտ սխալի վրա, նրանք ոչ թե փորձել են ներողություն խնդրել, մեղմել, ասել սխալվել ենք, այլ իրենք լինում են նախահարցակ, իրենք են հարցակում, իրենք են գորգորում, իրենք են փորձում գնալու առաջ, բնականաբար ոչ մի լավ տեղ չի կանգնում։ Նա խոստանում է, որ վարչապետը խոստանում է իր թիմակիցներին հանել փողոց։ Շատ նման է, շատ նման է, գիտեք, շատ հարցերում իշխանություն պահպանելու ձգտումը, միակ ճիշտը լինելու այս սինդրոմը երբեք լավ տեղ չի տարել։ Տեսեք, եթե Արցախում որոշ մարդիկ հակայեղափոխական օջախ ձևավորեն, Արցախի ժողովուրդը այն կդարձնի հեղափոխության օջախ։ Եվ հիմնավորումը մամուլում շատ են գրում այս մասին, որ հեղափոխական օջախ է դառնում։ Եկեք մենք նայենք, թե որ մամուլն է այդ մասին գրել։ Էական խնդիր է, գրում է մամուլի այն 1, 2, 3, 4 սուբյեկտները, որոնք առաջնորդվում են Նիկոլ Փաշինյանը մեր աստվածն է կամ որևէ քննադատություն բացառված է, եւ որ Նիկոլ Փաշինյանը մի բան ասեց, մեր ճշնամին է, մեր չգիտեմ ինչն է, այս կարգի մամուլներն են, միայն նման բան 1-2 ակնառ կարել, եւ դա դարձնում է դու հիմնավորում, թե մամուլը շատ է դրում։ Լավ, ասենք այսպես մտածենք, Ղարաբաղում Ղարաբաղը դարձավ հեղափոխության օջախ, նախ դուք ասում էիք, որ մենք իրավունք ունենք Ղարաբաղի ժողովրդի անունից բանակցելու, խոսելու, Ղարաբաղի ժողովուրդը մեզ չի ընտրել եւ այլն եւ այլն։ Հիմա ինչպես է Ղարաբաղի ժողովրդի անունից հեղափոխություն անում։ Եվ հետո տեսեք, ասենք արեցի։ Ինչ է լինելու։
Մի բան, եթե ծրագրում ես, մտածում ես, վախեցնում ես, նաև հետևանքները չի մտածես։ Եկեք մի պահ պատկերացնենք, այդպես էլ եղել է Ղարաբաղի ժողովուրդը հեղափոխության օջախ է դարձել Ղարաբաղը եւ իշխանության են եկել ոչ թե այսօրվա ռազմաքաղաքական ղեկավարությունը Արցախյան ազատամարտի շարժման առաջի օրվանից պատասխանատու դիրքեր գրաված, պատերազմում հաղթանակած մարդիկ, պետություն կերտած մարդիկ, այլ ասենք ձեր շատ նորերը, գումարած շատ հները։ Ինչ է լինելու Ղարաբաղի հետ, ինչ է լինելու Հայաստանի հետ, մտածում եք այս մասին։ Ինչ է լինելու, շատ բնական է, ինչ լինում է այսօր Հայաստանում, շատ վատ կառավարում, բացարձակ արդյունքներ չկան, մարդկանց կյանքի բարելավման բարեփոխումների գոնը, բարեփոխումների բացակայություն։ Դուք ընդունում եք, որ շրջանառումը, պարոն Վարդանյան, 100-ից ավելի խոստում, որ կատարվել է, Նիկոլ Փաշինյանը բացառիկ ղեկավար է, որն հայտարարում է, ես իմ խոստումները, եթե ոչ 100, ապա 99%-ով կատարել եմ։ Պարոն Փաշինյանը կարող է հայտարարել, որ իր խոստումները կատարել է 200%-ով, կարող է 100 փաշ չբերել, ինչպես ինքն է ասում, ես 420 փաշ բերել, բայց մենք այս կյանքում ենք ապրում, չէ՞, իշխանության, իշխանավորների նախկին ամենամեծ խնդիրը իրականությունից կտրված լինելն էր, խոսքի եւ գործի հակասությունն էր։ 100 փաշ, ես եք արտասեք այդ 100 փաստը մասնավոր գազալացակայաններում ցանագույցներ, զուգարաններ են կառուցում։ Սա կառավարության գործունեության կարևորագույն ցուցանիշներից մեկն է, հա։ Վերցրեք լրագրողները, վերլուծաբանները, վերլուծաբանների մասին առանցինք ասեմ։ Վերցրեք համեմատեք նախորդ կառավարության 1 տարվա գործունեության հաշվետվությունը այս կառավարության կայքում իբրև արխիվ գույություն ունի։ Եվ այս կառավարության հաշվետվությունը վերցրեք համեմատեք։ Ընդհատեմ ձեզ, մենք համեմատել ենք, դեռ առաջին 50 արդեն հրապարակել ենք, մյուսը կհրապարակենք, դրա մի մասը նախորդ կառավարության հաշվետվությունը, վերցրեք այդ մոտ 100 էջանոց հաշվետվությունը, տեսեք նրա հայեցակարգը, մշակումը, աշխատանքը եւ այլ, եւ համեմատեք այս ոտքի վրա արված կծմծած մեծ մասը կառավարության գործունեության հետ որևէ առնչություն չունեցող նախորդ կեղծ վիճակագրություն էր, պարոն Վարդանյան։ Լավ, նախորդը կյատ էր, բայց գոնե նախորդը խելացի էր։ Եկեք նաև զարմանալի էր, իշխանությունը, երկրի առաջին դեմքը, պարոն Փաշինյանը, շատ է խոսում։ Սխալված չեմ լինի, եթե ասեմ, որ այս մեկ տարում ավելի շատ է խոսել, քան մեր երեք նախագահները 25 տարում միասին վերցրած։ Սա ևս նշան է այս գործ անելու և դեք բանաստեղծություններ է գրում, կարծում եմ բանաստեղծություններ։ Վատ է։ Անտաղանդ բանաստեղծություններ կարող եմ ասել։ Դեք աշխատել է պետք, կոնկրետ գործ է պետք անել, պետք է խնդիրներ ձևակերպել եւ այդ խնդիրներին աշխատանքով, գիշեր ցերեկ հանրությանը համախմբելով, հանրության մեջ դերակատար կարող անձանց համախմբելով գնալ առաջ, ոչ թե անընդհատ շրջվել դեպի անցյալ, անընդհատ դեպի փորփրել անցյալը։ Նման մարդիկ կա Աստվածաշնչում, չէ՞, եթե շրջվում ես, եթե ես նայում, խաղի արձան ես դառնում։ Պարոն Վարդանյան, Նիկոլ Փաշինյանը դրան էլ է անդրադարձել, թե ինչու է ինքը շատ խոսում, ինչու է կառավարության նիստերը տևում են մի քանի ժամ, ազգային ժողովը մի քանի օր շարունակ քննարկում է սովորական մի հանձնաժողովի նախագահի ընտրության հարց, վարչապետը բյուջեն 3-4 օր գնում քվյարկում է ազգային քննարկում է ազգային ժողովում կառավարության ծրագիր եւ նա ասում է նախկինների խնդիրը որն էր որ չէին խոսում քիչ էին խոսում բայց աստվածաշնչում էլ գրված է ի սկզբանե խոսքն է այո ի սկզբանե խոսքն է բայց խոսքը պետք է նաեւ գործի վերածվի խոսել կարելի է թող խոսեն ես խնդիր չեմ տեսնում այ թող նաեւ գործ անեն այո գիտեք ի՞նչն է խնդիրը մենք վերջին 1 տարվա ընթացքում որևէ լուրջ արդյունք ոչ արտաքին քաղաքականության մեջ, ոչ ներքին քաղաքականության մեջ, ոչ մշակված ռազմավարություն հայեցակարգ չենք տեսել։ Խոսելով կարելի է խոսել, բայց այդ խոսքը պետք է արդյունք ունենա։ Ես, գիտեք, մի նաև հարց կա, ի վերջո խոսողը մեկ մարդ է, չէ՞։ Մեկ մարդ է, որը և ազգային ժողովն է իր մեջ մարմնավորում, և կառավարությունն է մարմնավորում, և տեղական ինքնակառավարումն է մարմնավորում, ի՞նչ նաև Արցախի ժողովրդին է կարծես մարմնավորում, սա մեկ մարդու իշխանությունն է, իսկ մեկ մարդու իշխանությունը չի կարող արդյունավետ լինել։ Եվ ինչ ասի ժողովուրդը, եթե մեկ մարդու հույսին է, պարոն Վարդանյան։ Ժողովուրդը մեկ մարդու հույսին չէ, ժողովուրդը ամեն մեկը։
իր կյանքն է ապրում, իր ընտանիքի հոգսերով է ապրում, ոգևորվում է, հիասթափվում է, փորձում է այլ լուծումներ գտնել. Ես կարծում եմ, մենք այն փուլում ենք, որ այդ լուծումները գտնելու ճանապարհին ենք։ Վերլուծաբանների մասին կուզի երկու խոսք ասել։ Տեսեք, մենք խոսում ենք ի վերջո քաղաքացու մասին, մարդու տեսակի մասին։ Ինձ համար ամենածանրը տահա, չգիտեք, մարդիկ, որոնք աշխատել են տարբեր ժամանակներում, չափազանց հավատարմորեն կամակատարի ստորությամբ ծառայել են, քծնել են նախորդ իշխանություններին, նրանցից որևէ մեկ հետ շփվել է կամ արծարությանել է, համարել են մեծագույն պատիվ և չգիտեմ ինչպես են իրենց պահել։ Եվ այդ մարդկանց մի մասի մասին է խոսքը, իհարկե, հարկերի անուններով խոսենք։ Այդ մարդկանց պահվածքը տեսեք այսօր։ Եթե սա է մեր երկրի քաղաքացու կերպարը, քաղաքացու չէ արդեն, ոչ միայն քաղաքացու, այլև վերլուծաբան, հարցազրույցներ վարող, այսպես ասած փորձագետներ եւ այլն եւ այլն։ Ստոր կեցվածք է, ստոր պահվածք է։ Խոսում են նախորդների մասին, ասենք մի որևէ բարձրաշրջան պաշտոնյայի մասին, այնպիսի տոներով, որ երբ ժամանակ իրեն տեսնում էր կամ իրեն 4 անգամ պատածում էր, որպեսի բարև տա։ Ճնշում էին, չէի կարող արտահայտվել այդ մարդիկ այն ժամանակ, ճնշում էին, դրանով հիմա բացվել են, կարողանում են խոսել։ Այդ մարդիկ միշտ բացված են, այդ մարդիկ ձերքի ափիպես միշտ պարզ են, միշտ եղել են քծնող, պնակալես, պատեհապաշտ, եւ այդ մարդկանց տեսակն է, որ անընդունելի է։ Մեր հասարակականները, մեր հասարակությունը պետք է կարողանան հասկանալ, որ այս մարդիկ չեն փոխվելու։ Այս մարդիկ հաջորդ իշխանության ժամանակ նրանց են ծառայելու նույնքան ստորաբար, նույնքան պատեհապաշտ ու պնակալես կերպով։ Բայց այս մարդիկ այսօր դարձել են, այսպես ասած, խոսում են հասարակության անունից։ Հասարակության անունից ես իրավունք ունեմ խոսելու։ Հասարակությունը ես եմ, նրանք չեն, որովհետև ես իմ սկզբունքներին երբեք չեմ դավաճանել, իմ ամբողջ կյանքը եղել է պարզ, հստակ, մեկ արժեհամակարգի ծառայություն։ Է, հասկացանք, բայց այդ մարդկանց այն ժամանակ այն իշխանությունն էր տեղ տալիս, հիմա այս իշխանությունն է տեղ տալիս, հաջորդ հիմա ո՞րն է ավելի մեղավոր, իշխանությունը որ տեղ է տալիս։ Իմ ասածն հետևյալն է, որ մարդկային այդ տեսակին պետք է առավելագույնս հեռու պահես իշխանությունից կամ իշխանությանը քծնելուց։ Նույն խնդրը այսօր է, չէ՞, նրանք այսօր ովքեր որ ամեն ինչում այսօրվա իշխանությունների հետ են, վաղացրանցել են դավաճանել, չէ՞, մի փոքր խամի եղավ։ Այդ մարդիկ պետություն կառուցողներ չեն, այդ մարդիկ պետությունը, հասարակությունը բաժան-բաժան պառակտող, ճշնամտություն ստեղծող մարդիկ են։ Պարոն Վարդան, ինչ է, որոնց մեջ կան և շատ նորերը, և շատ հները։ Նախորդները, շատ նախորդները, իսկ դրանից այս կողմ նորանք են նախորդներ, բայց եւ ասում շատ նախորդներ։ Պարոն Վարդան, ինչի՞ց է։ Ես դեռ մեկ տարի առաջ ժյուրիում եմ ասել, որ անցյալին վերադարձ չի լինելու։ Բայց այնինչ այսօր մենք ունենք, բնականաբար սա դեռանկար չի խոստանում, եթե ինչ-որ փոփոխություններ, լրջագույն փոփոխություններ, համակարգային փոփոխություններ, արմատական բարեփոխումներ պետք է կատարվեն, որին ընդունակ չի այս շատ վատ կառավարում իրականացնող իշխանությունը։ Ես դեռ չեմ պատկերացնում վաղը, երբ որ այս կառավարությամբ նոր կառուցվածքը սկսի արդեն ամբողջանալ ու մարմին ստանալ եւ գործել, ընդհանրապես այդ աջապ սանդալ են կունենալու, որտեղ շնոտիրոջ չի ճանաչելու։ Եվ չկա ռազմավարություն, չկա հայեցակարգ, չկա արժեհամակարգ, չկա միասնական թիմ, որը կարող է իսկապես երկրի առջև կայացած ներքին ու արտաքին մարտահրավերին համարժեք քաղաքականություն վարել։ Իսկ երբ որ մենք նայում ենք թե կադրային քաղաքականություն, թե խորհրդատվական քաղաքականություն, թե ընդհանրապես այն քաղաքականություն, որ վարում է, հենց այդ անցյալին վերադարձի նշաններ կարծես թե իրոք կան եւ շատերն են դրանից։ Դրա համար եմ ասում, որ իշխանության ամենամեծ խնդիրը խոսքի եւ գործի հակասությունն է, բայց այստեղ կա մի ուրիշ նրբություն, որի մասին եւս խոսեցինք։ Որքան իշխանությունը տեսնի, որ չի կարողանում արդյունքներ ապահովել եւ հասարակության ընդհանրապես մտորտաբար հոգեբանական, նաեւ սոցիալական, նաեւ արտաքին մարտահրավերներին դիմակայել, այս իշխանությունը դառնալու է շատ ավելի նախահարցակ, շատ ավելի կոպիտ, շատ ավելի խոսեցինք, չէ՞, ասացիք, չէ՞, որ ներքին նոր հեղափոխություն կան, նոր հեղափոխություններ, մի հատ էլ նոր հեղափոխություն արեք, արդեն վստահ եմ, որ դա իլյուզիա է, որովհետեւ հասարակության մեջ արդեն չի մնացել այն զանգվածը, որը կգնա անիմաստ հերթական իշխանության թավշյա բռնազավթման։ Ինչու՞ են հայտարարություններ, որ եթե վաղը լինեն ընտրություններ, մենք միևնույնը գուցե ավելի շատ ձայն հավաքենք, քան նախորդներն են։ Մի անգամ ընտրությունները չպատճառաբանված առաջազգեցին, թող խոսքի տերը լինի, մի անգամ էլ հայտ ընտրությունները հայտարարին։ Այսինքն այսօր խորհրդարանը արտահայտվում է ժողովրդի տրամադրությունները, թե չի արտահայտում, պարոն Վարդանյան։ Գիտեք,
այն ժամանակը դեռ ծածկի եւ արտահերթել է մանրամասների մեջ մեր հասարակությունը գնացել է ընտրության քվեարկել է այդ ընտրությունները տեղի ունեցել մի իրավիճակում որտեղ այլ արդյունքական կարելի չէ բայց մենք ունենք մի խորհրդարան որի պատկերը տխուր է շատ տխուր է բազմապիսի եւ բազմագույն դուք նշում եք որ եթե բազմագույնը լավն է դուք նշում եք որ եթե իշխանությունը տեսնի որ չի կարողանում որևէ գործ անել այսինքն շարունակում է այնպես ինչպես հիմա նախահարցակել լինելու Նիկոլ Փաշինյանը հայտարարում է երբ որ ես տեսնեմ որ չեմ կարողանում հասարակության սպասելիքներն արդարացնել ու ինձ դեմեն ես իշխանությունը Նիկոլ Փաշինյանը պայմանի խնդիր չունեմ Նիկոլ Փաշինյանը նոմանման չի տեսնի նկարում Նիկոլ Փաշինյանը կամ իր թիմակիցները երբեք չան խոստովանի որ իրենք անարդյունավետ կառավարիչներ են մենք առ այսօր տեսել ենք ընդհակառակը նրանք համոզված են կամ գոնե այդպես են հայտարարում որ բոլոր խոստումները եթե ոչ 100 չգիտեմ 200%-ով կատարել են ժողովուրդը մեզ սիրում է մենք էլ ժողովրդին ենք սիրում բոլորը հպարտ քաղաքացիներ են բոլոր հարցերը լուծված են մեզ հրաշալի ապագայ է սպասում բայց սա իրականության հետ աղերս չունի Բամարտան Նիկոլ Փաշինյանց էլ հիաստափվեցին այսինքն իշխանություն հիաստափվեցին գնաց իշխանություն հիաստափվեցին գնաց բայց այդ հիաստափողների հետ արդեն ինչ է կատարվում ես ուզում եմ դառնալ մեր ժողովուրդը հասարակությունը ունի այնքան իմունիտետ որպեսզի դիմագրավի արդեն այս իշխանության այն բանին որ բերում է իր գլխին ու դրանից հետո արդեն հաջորդին պատրաստվել ես ողբերգական շեշտեր երբեք չեմ դրել մեր հանրային կյանքի մեջ ես միշտ վստահ եմ եղել որ մեր հասարակությունը ունի ներքին առողջության, ներքին կառուցվածքի, այնպիսի ամուր պաշարներ հազարամյակներով մշակված, միտեղ թուլանում է, միտեղ այլ բան է առաջանում, բայց միևնույն է միջուկը, առանցքը մեր հանրության, հայության կա, ամուր է, պինդ է եւ վերջո ձևավորվելու է այդ առանցքը, այդ միջուկը եւ մարդիկ, այսինքն հասարակության իսկապես վերնախավը մտածող մարդիկ ինքնուրույն մարդիկ անհատականությունները կարողանալու են համախմբել եւ ճիշտ խնդիրներ դնել ու քայլ առ քայլ լուծել։ Գիտեք, սրանք 5 տարի, 10 տարի ժամանակ են ուղղակի գործում, սա է պրոբլեմը։ Այլապես պատմության համար մեծ կորուստներ չեն։ Վստահ եմ, որ հզոր ավանդական ուժեղ մենք հոգեկերտված կունենք եւ ապագա ունենք, այդ ապագան ուղղակի մեր տարբեր իշխանությունների սխալների, թերությունների, արատների ոչ համադրված աշխատանքի արդյունքում մենք անընդհատ ժամանակ ենք կորցրել, բայց մենք այսօր ունենք հետականություն, մենք այսօր ունենք ազատ Արցախ, մենք այսօր ունենք տեսլական գոնե հասարակության իմ ասած մարդիկ այդ տեսլականը ունեն, եւ մենք ուղղակի պարտավոր ենք տարածաշրջանում դառնալ ուժեղ պետություն, նաեւ միջազգային առումով ազդեցություն ունեցող պետականություն։ Ես դրա հեռանկարները տեսնում եմ այդ մարդկանց լայն շրջանակը եւ դրանք 100 հազարով են, ուղղակի պետք է շատ ավելի որոնք հիմա կոչվում են սևեր։ Ինքնուրույն լինեն, գիտեք, սև սպիտակ, սպիտակների մեջ։ Չէ, բայց դա այդ սևերն է, որ գերակշռում են այսօր։ Այո, սևեր պայմանական դրանք հայ մարդիկ են։ Հայ մարդիկ են, ուղղակի ինչ որ մի փուլում տեսեք, ես միշտ այս օրինակը վերել եմ։ Հին խոսք է, ասում է, ցանկացած հասարակության մեջ 5%-ը այսպես ասած վերնախավն է, հերոսներն են, ազնվագույն մարդիկ են, սկզբում ծնվող մարդիկ են, 5%-ը տականքներն են, 90%-ը իրենց հազարամյա փորձառությամբ, գենետիկայով, պարզ սովորական մարդիկ են, կախված նրանից, թե տվյալ հասարակության մեջ որ 5%-ն է ազդեցություն լծակների վրա ազդեցություն ունի, 90%-ն համանվում է նման, նրան է համանվում, նրանք փուլորեն ես կարծում եմ կանցնի։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, զրույցին։ Ես նույնպես շնորհակալ եմ։